Այն ինչ որ բոլոր հարցումներն են ցույց տալիս միանշանակ է, որ օրվա իշխանություններին, եթե հնարավոր լինի հաղթել, դա միայն շատ բարձր մասնակցության ցուցանիշի դեպքում է հնարավոր լինելու։ Ես կարծում եմ, որ բոլոր ընդդիմադիր կուսակցությունները պետք է այս գիծը առաջին հերթին տանեն, որովհետև սա միակ բանն է, ինչ կօգնի վերարտադրվել իշխանություններին, ինչպես դա օրինակ արել էին նաև 21 թվականին, եւ ես կարծում եմ, որ այստեղ պետք է նշել այն մեխանիզմներից մեկը, որով նրանք աշխատում են, իսկ դա կոչվում է ռուսերեն սուշկա явки, ներկայացվածության հատուկ նվազեցում։ Դրա պատճառով է, որ ակտիվորեն գռեհիկացնում են ողջ պրոցեսը, զզվելի են դարձնում հատուկ եւ այդ խոսույթը եւ ատելության միջավայրը հիմնականում դա է հենց նպաստում նրան, որ մարդիկ հոգնեն, զզվեն, ասեն դե զզվացրիք արդեն, ոչ էլ կգնամ ընտրությունների։ Նախ։